Մենք շատ հաճախ ես ինքս ականատեսեմ լինում հետեւյան փաստին, որոնց բողանդակության մեջ չեմ խորանում, այսինքն կհնադատական կոնտեքստ չեմ դնում հարցին, ուղղակի փաստն եմ արձանագրում։ Ես հիշում եմ մի տարի տարի այսօրվա քննարկումները, երբ որ տարբեր Ես հիշում եմ 1.5 տարի, 2 տարի առաջվա քննարկումը։ Երբ որ մենք փորձում էինք ասել, որ բյուջեն շատ է, նույն է, դու այն մարդկանց ներկայացնում։ Բյուջեն մեր բոլորիս գրպանն է։ Պետք չի ամեն ինչ անել, որเปզից բյուջե մի կոպեկ ավել սանանել, վճարել։ Եվ եթե այս հանդիպումների ընթացքում հիշեսնում եի մեր գործ ընկերներ, ասում եք հիշում եք 2 տարի, հիմա եկել եք ասում եք բյուջեից էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք։ Բայց որ խոսք է գնում ա բյուջեին, ինչքան վճարումներ, ինչքանով վճարում, դրաման է պարտաճանաչ վճարում, այս ժամանակ դրա մասին խոսք չի գնում։ Եվ դրա համար էլ գործարան շրջանակներին հանդիպումներից դուրս են գալիս, ասում են դե բան չէր, մի քիչ դժգոհ ենք։ Լավա որ դժգոհ այդ, որովհետև պետքա մեր warkagetz-ի մասին մտածենք, չէ՞։ Որտե՞վ ի՞նչ է նշանակում HDMI չխփի։ Այս ժամանակ ասում են, կառավարությունը կոռումպացված է, այսած բոլորը տանում են, մենք էլ ենք տանում։ Հիմաին غلط կանի մեկը որ կասի կառավարությունը կոռումպացված է։ Հիմա ես եմ, եմ ասում որ այդ կոռուպցիոն այդ երևույթը տեղ մնացել է։ Եվ ես էլի եմ ասում հա դպի չխփել զինվորի հացը գողանալա, շատ կոնկրետ։ Եվ այստեղ չկմեղանալու կարիք ընդհանրապես չկա։ Եթե որ մենք գնում ենք մեր բիզնես պրոցեսները տեսնում, տեսնում ենք Հետո կգա քաղաքական տնտեսակող անեն մյուս բաներուն կգա եւ պահանջատիրություն կառաջանա, բա այս հարցը ինչպես է լուծվում, այս հարցը ինչպես է, ոչ մեկ չի ասում այս բյուջեն հավաքվում է մեր բոլորիս գործադրած ջանքերի արումով։ Ոչ մեկ այդ թեման չի տալիս։ Երբ որ խոսում ենք, որ հարկային կարկախապահությունը բարձացնելու, բոլորն ասում են, բա մենք չենք կարող դա անել։ Ոչ ոք չի ասում, որ մենք մեր, մեր պետական եւ ազգային ամբիցիաները, որเปզի կարողանանք բավարարել, բոլորս պետքը ավելի շատ աշխատենք։ Եվ ես այդ հանդիպման ժամանակ նաեւ ասացի, այսօր խոսում են բանի գույքահարքի բարձացման մասին եւ փորձում են դրա հետ կապված խնդիրը առաջացնել։ Ոչ ոք չի ասում, եկեք տեսնակ Երևան քաղաքի կենտրոնում գույքահարքը քանի կոպեկա։ Ոչ մեկ չի ասում, եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում գույքահարկ, անշարժ գույքի հարկ ընդհանրապես գույություն չի ունեցել։ Որտեղ այդ փախեփախի տրամաբանությամբ է աղել։ Որտեղ այդ անշարժ գույքի բանը կադաստրային արժեքը դրված է աղել սեփականաշնորհումների հիմքում։ Եվ կոպեկներով, չնչին կոպեկներով այս դահլիճում Ամսահայաստանի գույքը ոչ միայն ցեփական أشորվել է, այլ հենց ցեփական أشորվել է հասկացենք։ Դրանից հետո գույք չի գույքարգ չի, չի վճարվել։ Եվ էստրամբանությունը պետք է բան անել։ Այո, ես կարծում եմ, որ հիմա ճկնաժամ հասկանում ենք, մենք կվերադառնանք այդ նախոր շրջանին, երբ որ ամենաដաժան ձևով մենք պետք է բան անենք։ Բիզնեսի կարկախապահությունը եւ ստանդարտները բարձացնենք։ Մենք այսօր խոսում ենք շուկաների, բան շուկաներ ձեռբերելու հարցում կառավարության աջակցությունը, որը շատ տրամաբանական բան է, բայց այս վերջերս վերջերս մի առիթով այլ դրնփակ քննարկման ընթացքում ես ասացի, որ մի երկիր կատարած գործողուներ եւ այնպես ստացվեց, որ տես պաշտոնական նվերների փոխանակման process կա եւ այնպես տասված որ այդ երկրի ղեկավարը ինչ որպես նվեր տվել էր այդ երկրում արտադրվող սննդի արտոնաբերության նմուշներ եւ եւ որ ես հետո ուսումնասիրեցի հասկացա այդ ինչ թեմա է այդ արտադրանքները մեր երկրում արտադրված ինչի մենք չենք կարողանում շուկաներ մտնել դա ի՞նչ հարց է որովհետև մեր արտադրած արտադրանքները որոնք իմիջալոց իմ ասեմ ինձ թվում է թե այդ սկսած դիզայնից սկսած փաթեթավորումից եւ այդպես շարունակ ես հասկացա որ մեր ընդհանուր բիզնեսի խնդիրն է որ միշ նշածով, մենք միշտ նշաձողը դնում ենք ամենածածր սեգմենտի վրա ամենածածր սեգմենտի վրա որակական ամենածածր ստանդարտների վրա որովհետեւ մեր մոտ կա գործարարության ստանդարտ այդ գործարարության հիմա էլ նոր աղմուկա բարձանալու ավելի կարևոր է որ այդ գործարարության արդյունքում հնարավորինս երկար հնարավորինս բարձր հնարավորինս լայն ավտոմեքենայով շրջեն քան թե գումար ներդնեն գիտելիքի վրա տեխնոլոգիայի վրա ստանդարտի վրա հնարավորինս երկար շարասյուներով շրջեն քան թե բիզնեսի վրա բան անեն գիտելիքի վրա տեխնոլոգիայ վրա նեյրոնալ արհեստական վրա գումար դնեն։ Եր դրա համար էլ այսօր այս վիճակներն են ստացվում։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ ստանդարտների բարձացումը, ամեն ինչի ստանդարտների բարձացումը։ Հենaikա գն, գն, գնանք նայենք շինարարությունները մեր երկրում։ Իսկ քանի անգամ բարձացրել են մեր երկրում շին հարաբերակների voraki հարցը։ Մենակի մեր երկրում շին հարաբերակը գնում նայում եմ ստած գազում թե ընդհանրապես ի՞նչ բիզնես կուլտուրա գոյություն ունի Հայաստանի հանրապետությունում։ Ո՞րտեվ շին հարաբարակ հայաստանի հանրապետությունը նշանակում է աղբանոց առաջին հերթին։ Սրանից բխող մենթալիտետային եւ մնացած բոլոր բաներով։ Եվ այնպես որ այո։ Պետք է մենք շատ հստակ ստանդարտ դնենք։ Մենք պետք է բիզնեսին անենք, ասենք դու գործ ընկերես թե գործընկեր չես։ Իսկ գործընկերը հետեւյալն է, երբ հետև որ վիճակը լավա։ Եվ այնտեղ որոն վիճակը լավա, այդ թվում կառավարության զեռնարկած ֆայլերի միջոցով փեջի ասել վայ մենք բան են երբ որ հարկեր վճարելու ժամանակն է գալիս բոլորը բան են անում դառնում են հայտնի լացի պատմությունը սկսում է Ես որս այն ճկնաժամը գալիս են ասում են դեպիջից մի միլիարդ մեզ տվեք, 5 միլիարդ այնտեղ տվես, 100 միլիարդ այնտեղ տրեն, 60 միլիարդ այնտեղ տրեք։ Է որտե՞ էս դուք ասում եք, չու՞ չկա այդ փողը, չկա բյուջե, հնարավոր չի վճարել։ Դուք եք ձևավորում, մենք բոլորս ենք ձևավորում բյուջեն։ এমպեզ որ խնդիրները ավելի խորնեն, քան թե երբևէ պատկերացրել ենք ցավոք ծրտի։